Ուզում եք իմանանք, շատ խոսում եմ ընտրություններում ինչ, ոնց եւ այլն, որտեղ մենք այդ տրամաբանությամբ մտածենք, նույնիսկ չգործենք, որտեղ այդ տրամաբանությամբ մտածենք, այնտեղ միանշանակ պարտվելու ենք, ես որևէ կարծիք, կասկած չունեմ։ Իսկ որտեղ մնանք մեր արժեքների շրջանակում, մենք այնտեղ միանշանակ հաղթելու ենք։ Եւ ապացույցը 2021 թվականի խորհրդարանական ընտրությունները, որը ամբողջ միջազգային հանրության կողմից որակվեց որպես ազատ, մրցակցային եւ այլն եւ այդպես շարունակ։ Ոնց կարա որևէ քաղաքական ուժ կամ քաղաքական գործիչ իր հաջողության պատմությունը ասի՝ դե երևի այդ իմ հաջողության պատմությունը այդքան էլ համոզիչ չի։ Գնանք հլտենանք ինչ կա, կամ որ խոսում են, մեզ անդադ բան են անում, մեղադրում են կամ կասկածում են քաղաքական տեխնոլոգիա կիրառելու մեջ։ Ես ուրիշ երկրորդն էլ ասեմ, այնտեղ որտեղ մենք քաղաքական տեխնոլոգիա փորձ անենք կիրառել, այնտեղ մենք պարտվելու ենք, որովհետև մեր քաղաքական տեխնոլոգիան էմոցիանա, օրգանիկ կապն է ժողովրդի հետ եւ սերն է ժողովրդի նկատմամբ եւ մեր երկրի նկատմամբ։ Ինչ տեխնոլոգիա։ Տեխնոլոգիայով ինչ անենք, որ ինչ լինի։